Բարև բոլորին, ողջունում եմ ձեզ Չայնևա Էջի վրա, իմ անունը Եվա է, ու ես արդեն նշել եմ, որ Չինաստանի խոհանոցը շատ բազմազան է և շատ հետաքրքիր։ Ուզում եմ անել այդպիսի վիդեո շարք, որտեղ կպատրաստեմ ձեզ հետ չինական ուտելիք, կփորձեմ այն, կխոսեմ չինական ուտելիքի մասին։ Այսօր ես կպատրաստեմ չինական ձևով հավ, շատ հետաքրքիր և համեղ խոհանոցը, եթե դուք հետաքրքրված եք, գնացեք։ Մեզ անհրաժեշտ է երկու հավի կրծքանից սրտոր, իմբիր, ձեթ, սոյայի սոուս և օսլա։ Սկզբում կտրում ենք հավի կրծքանից, ես կտրում եմ այն քառակուսիներով, դուք կարող եք այն կտրել այնպես ինչպես կցանկանաք, բայց լավ կլինի, որ կտորները չլինեն շատ մեծ, որ արագ պատրաստվի։ Կտրում ենք մեր սխտորը, մի օգտագործեք սխտոր ճզմիչ, քանի որ հետո սխտորը առանձնացնելու ենք։ Իմիջիայլեց այս բաղադրատոմսը շատ համեղ է ստացում նաև հավի թևիկների հետ։ Մաքրում ենք մեր իմբիրը և ճորկայի վրա մանրացնում ենք այն, պետք չէ կտրել այն, մեզ պետք է, որ ինքը արտադրի իր հյութը։ Ավելացնում ենք 2-3 ճաշի գթալ սոյայի սոուս, լավ խառնում ենք մեր հավը, այն արդեն բաստուրմայի մեջ է, դնում ենք սարմերան, ամենաքիչը 2 ժամով, կարող եք այս պատրաստումները անել նախորոք, երեկոյան և հաջորդ օրը նոր պատրաստել են, հավը չի փչանա գիշերվա ընթացքում։ 2 hours later. Նորից խառնում ենք մեր հավիկը և առանձնացնում ենք այն սխտորներից։ Ավելացնում ենք 2 գթալ օսլա և լավ խառնում ենք, որ բոլոր կտորները պատվեն օսլայով։ Թավայի մեջ լցնում ենք ձեթը, թողում ենք, որ այն տաքանա և մեջը ներխուժում ենք մեր հավի կտորները։ Պատրաստում է ամեն ինչ բավականին արագ, 2 րոպե հետո չուր ենք տալիս մեր հավը և ևս 2 րոպե հետո հանում ենք այն։ Լավ կլինի դնել անձեռոցիկի վրա, որ հավը շատ յուղոտ չլինի։ Մատուցում ենք այն բրինձի հետ, շատ համեղ է ստացվում։ Բարի ախորժակ։ Եթե ձեզ դուր եկավ այս հոլովակապը, անպայման լայքեք այն, բաժանորդագրվեք իմեջի, մեկնաբանություններում դրեք, ուզեք ուրիշ բաղադրատոմսեր և ձեզ մոտ ստացեց այս բաղադրատոմսով պատրաստել հավը, թե ոչ, իսկ ձեզ մաղթում եմ լավ, բարի, համեղ օր, տեսեք Եվան, տեսություն։